Բարի երեկո սիրելիներ։ Ահա վասիկ ամիսը եւս սահեցավ քնած եւ դակավին բոլորս արգելափակման շրջանի մեջ կչանանք թիմակրավել կորոնավիրուսի ստեղծած այս անորոշ, վախստեցիկ եւ մեգուսացած մեր վիճակները։ Տիկնանց միությունը հաղթահարելով ներկա դժվարությունները գրգին անգամ այս virtual service-ով Գողջունե գարոդով մեր սիրելի դիգինները, Քրիստոսով մեր սիրելի քույրերը, որ միասին հոգևոր հաղորդակցության բահմ ունենանք, հոգ չէ թե անջատված ենք, հերու ենք իրար մե, հաղթական կամ հաղթահարված վիճակներու մեջ կգտնվենք, սակայն մենք գաբավինենք մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի զորության եւ միայն իր մով գրնանք լալ իսկապես քեղեցիկ դիգիններ, քեղեցիկ մայրեր, ներքնաբես եւ ադակնաբես։ Մեր հայդակրին մաս պիտի գազմե մեր սիրելի Սոնա Հովսեփյանը Սուրբ Քրային ընթերցումով եւ հոգեշունչ ինչ մեծեստուն երգով։ Աբա մեր հյուր պատգամապերը Լոս Անջելեսեն մեր սիրելի Սիոն Շանլյանը մեզի պիտի բերե մայրերու օրվա իր հadoop պատգամը։ Բարի վայելում։ Աղոթք օգնության համար։ Սաղմոս 143։ Ով Տեր, լսե իմ աղոթքս։ Ականջ դիր իմ աղաչանքիս։ Պատասխան տուր ինձի քու ճշմարտությունովդ ու քու արդարությունովդ։ Քու ծառայիդ հետ դատաստանի մի մտներ։ Վասնզի բնավ կենթանի մը պիտի չարդարանագու արջևդ։ Վասնզի թշնամին իմ անձս հալածեց, իմ կյանքս գետինը զարկավ, զիս չատոնց մեռածներուն պես մութը նստեցուց, իմ հոգիս ներսիդիս մարեցավ, իմ սիրտս ներսիդիս խրովեցավ, նախքին օրերը կհիշեմ, քու բոլոր գործերուդ վրա կմտածեմ, քու ձեռքերուդ ըրասներուն վրա կխորիմ, ձեռքերս դեպի քեզ երկեր կնցնեմ, իմ անձս չոր երկրի պես քեզի կծարավի։ Շուտով պատասխան տուր ինձի, ով Տեր, իմ հոգիս մարեցավ, քու երեսը մի ծածկեր ինձ մե, որպեսզի գուբը իջնողներուն պես չլամ։ Արտում քու ողմածությունդ ինձի լսել տուր, վասնզի քեզի հուսացի։ Իմ երթալու ճամփաս ինձի ցուցուր, վասնզի իմ անձս դեպի քեզ վերցուցի։ Ով Տեր, փրկես իմ թշնամիներես, վասնզի քեզ իմ ապավենը սրի։ Սորվեցուր ինձի, որ քու կամքը տնեմ, քանզի դու ես իմ Աստվածս։ Թող քու բարի հոգիդ զիս ուղիղ երկիրը առաջնորդե։ Ով Տեր, քու անվանդ համար կենթանացուր զիս, քու
Քու արդարությանդ համար իմ անձս նեղութենե հանե։ Քու ողորմությունովդ սատկեցուր իմ թշնամիներս։ Ու կորսնցուր բոլոր իմ անձս վշտացողները։ Վասնզի ես քու ծառատ եմ։ Ամեն։ Աստծո փառքուդամ այսօրվա համար, որ ցեզի հետ կգտնվիմ եւ շնորհակալություն կհայտնեմ Սալփիեն այս մասնահատուկ մայրերու օրվա հրավերին համար։ Ուրախ մայրերու օր կմաղթեմ ցեզի եւ երկնակնած եղող մայրերուն հիշադակը վար մնա։ Աղոթենք։ Երկինքը եւ երգիրը ստեղծող մեր Տերն եւ մեր Աստվածը։ Փառք քեզի այսօր այս ժամուն համար։ Այսօր եկած ենք ու ներկայությանդ մայրերով եւ գիտեմ որ դու մեր մեջն ես։ Իմ հայրս կխնդրեմ, որ դու այսօր իմ շերտներուս թփնաս եւ դու լաս խոսողը եւ ես խաչի տակ խոնար մնամ դեր օրտնես այս մայրերը Հիսուսի անունով գաղաչեմ ամեն Սիրելիներ երբ Աստվածաշունչի էջերը կդարձնենք Եվ կգարթանք Աստվածաշունչի մեջ հիշված մայրերու մասին։ Եվ ամեն տարի այս մայրերեն մեկը վեր գարնենք, որբեսի իբր օրինակ իրենց կյանքերը սերտենք։ Բայց ինչու այս մայրերը։ Աննա, Սամուելի մայրը, Հոգապետ, Մովսեսի մայրը, Հիսուսի մայրը, Մարիամ, Եվ ասոնց շարքին շատեր։ Այս մայրերը սորվեցան
դերոճմով քալել։ Հաղթահարեցին կյանքերուն զանազան վիճակները եւ եղանակները։ Եվ այսօր իրենց կյանքերով մեզի կպատկամեն։ Ժողովող քրքի երրորդ գլխուն առաջին համարը գսե ամեն բանին ադենը գա։ Ստեղծագործությունը Աստծո հրաշալի բարգևն է մեզի։ Եվ երբ բնության գնայինք, կտեսնանք բնությունը 4 եղանակներ ունի. քարունը, ամառը, աշունը, ցմերը։ Բնությունը իր եղանակը ունի, նաև մեր կյանքերը իրենց եղանակները ունին։ Կյանքի եղանակներու մեջ կան հաջողության եղանակը, ցախողության եղանակը, հուսահատության եղանակը։ Սիրելի մայր, այսօր քեզ կհարցնեմ, արդյոք կյանքիդ որ եղանակի մեջն ես։ Փնդրդուքի մեջ ես, որոշումը պիտի առնես եւ չես առաջնորդվիր առնելու, գորուստի եղանակի մեջ ես, ցավի եղանակի մեջ ես, եւ երբ մենք մեզ գտնենք եղանակի մեջ, որ գտեսնանք ելք չկա, մեր գլուխը աճ ցախ գտանինք եւ չենք կրնար այս եղանակեն դուրս գալ։ Սիրելի մայր, միայն մեր Աստծուն նայինք։ Շատ քեղեցիկ սաղմոս մգա, բահաբանության սաղմոս, աչքերս թեբիլերներ պիտի վերցնեմ, ուր գե իմ օգնությունս պիտի կա։ Իմ օգնությունս դերոճմեն է, որ երկինքը եւ երկիրը ստեղծեց։ Իբր հավատքի մայր, գվստահիս Աստծո 100% եւ ավել։ Գրնաս ասել ինքն է իշխողը իմ կյանքիս ժամանակներուն եւ եղանակներուն վրա։ Դարձյալ նույն քրքին երրորդ գլխուն 11-րդ համարը գսե ամեն բան վայելուչ ըրավ։ Արդյոք ժամանակը կամ թե ժամանակները ինչ աստեցություն ունեցան այս վերոհիշյալ մայրերուն վրա։ Հոգապետ, երբ փոքրիկն Մովսեսի նեղոս քեդի ճուրերուն կհանցներ, իր ցայնը բարձրացնելով ասավ. Ով դերիմ, իմ երթալու ջամփած ծծուր ինձի, որովհետև գիտեր, որ Աստծո ջամփան, Աստծո ժամանակը վայելուչ է եւ քեղեցիկ է։ Աննա, երբ աղոթեց իր դանը մեջ, դաջարի մեջ, արուզավակ մխնդրելու Աստուծմե, իր ցայնը բարձրացնելով ասավ. Իմ երթալու ջամփած ծծուր։ Գիտեր, աննայալ գիտեր, որ դերոջը ժամանակն է քեղեցկություն տվողը, վայելուչ ընողը։ Այս մայրերը հրաշքներ տեսան, հավատքով զորացան եւ վերջապես իրենց աղոթները պատասխանվեցավ բարձրյալ Աստծո կողմէ։ Սիրելի մայրեր, արդյոք հագուստը կքեղեցկացնե մեզ եւ կամ զարդարանքը կքեղեցկացնե մեզ։ Մեզի քեղեցկություն տվողը Աստծո ժամանակացույցին հետևիլն է։ Մի քանի օրեր առաջ
մորմը հետ կխոսեի։ Եվ այս մայրը ժամանակիմը ընթացքին իր վախերը, իր հուսահատությունները ինձ հետ բաժնեկցեցավ։ Եվ ասավ քնության կպատրաստվիմ, սակայն չեմ հաջողիր։ Եվ այլևս կվախնամ մասնակցելու, եւ այլևս չեմ ուզեր որևէ մեկ արդյունքի սպասել։ Եվ դեվեց 1.5 տարիներ։ Միայն 2 օր առաջ էր հերացայնով խոսեցանք եւ ասավ սիոնքույր բարի լուր ունիմ քեզի, բարի լուր ունիմ քեզի։ Հաջողեցա։ Եվ աս մորը փերնին վրա փարապանության խոսքեր գային, շնորհակալության հոգի գգրեր, որովհետև Աստված քեղեցկացուց ժամանակը։ Այս կյանքի արագ վասկի մեջ մենք ամեն ինչ շուտ կուզենք, ամեն ինչ արագ կուզենք։ Քեղեցկությունը ժամանակի կգարոդի։ Եվ դարձյալ ժողովող քրքի մեջ, նույն քլխուն մեջ համարը գսե բժշկությանալ ժամանակ կա։ Այսօր քաչալերվիլ սիրելի քույրերս, մայրերս, բժշկության ժամանակն է, փրկության ժամանակն է։ Եթե մենք մերժենք, մեր մեջ արմատ պիտի գաբե աններող հոգին, մեր մեջ արմատ պիտի գաբե նախանցության հոգին։ Եկեք նայինք Աննայի, երբ Փենաննա զինք կցավցներ, մինչ ինք զավակներ ուներ։ Աննա փոխանակ ադելություն ունենալու Տերոջը հանձնեց, Տերոջը ժամանակին հանձնեց։ Երբ հոգապետ իր զավակը գործընծնելու վախերու եւ անորոշություններու մեջ էր, ինք հուսահատության չմատնվեցավ։ Մայրեր, եկեք մենք այսօր բժշկվենք, ինչպես այս երկու թանկագին մայրերը բժշկվեցան։ Աններող հոգի դեղ, ներող հոգի թող դիրե մեր սրտի մեջ։ Ադելության փոխարեն սիրենք, անձնագետրոն վիճակեն Քրիստոսագետրոնը լանք։ Գիտեք, դարձյալ փնության երթանք, ոստրեն օյստերը, 2 դարիներու ընթացքին է, որ այդ մարգարիտը կգազմե իր մեջ։ Կգարթանք և գիտենք, որ օյստերին մեջ ավազի հադիկ մը կմտնե, և այդ ավազի հադիկը կսկսի ցավ պատճառել իրեն, և մինչ ցավ կպատճառե, ոստրեն գուզե իր ցավը թեթևցնել, և աստվածային հրաշքով նյութ մը գարգադրե և իր ցավը կմեղմացնե։ Այս կդևե 2 երկար դարիներ, 2 դարիներ ետքը մարգարիտ քարն է, որ գտեսնանք, արժեքավոր մարգարիտ քայր։ Սիրելիներ, մենք չենք ուզեր դժվարություններ թիմակրավել, մենք կուզենք շուտով անցնին վիճակները, կուզենք մեր ցավերը թաղել, ժամանակ չդալ բժշկության։ Այս օրերուն, այս ամիսներուն, բոլոր աշխարհ մենք կթիմակրավենք կորոնավիրուսի այս անորոշության օրերը, կվախնանք, անորոշություն կդիրե ամեն կողմ։ Այսօր մեր հանդիպումը այս վիճակներուն մեկ արդյունքն է, որ մենք չենք կրնար քովքով ելլալ, մեկտեղ հավաքվել,
նույն սենյակի մեջ լար։ Սիրելի մայր, քաչալերվիր այսօր, բժշկություն կա այսօր, որովհետև մեր Տեր Հիսուս Քրիստոսալ գիտավ ինչ ասել է, նեղություններ գրել, լացավ քեզ եւ ինձի համար։ Խաչի ջամփան քնած, խաչվեցավ, քերեզման թրվեցավ, սակայն քերեզմանը իրեն չգրցավ բահել, երրորդ օրը հաղթականորեն հարություն արավ, եւ այսօր, սիրելի մայր, այս հաղթական հարուցյալ Քրիստոսը պատրաստ է քեզ իր զավակը ընդունելու։ Միայն աղոթքը հերու է։ Միայն աղոթ է ասելով իմ հարուցյալ փրկչի սանունով կուքամ, ները իմ մեղքերս եւ զիս զավակդ դարձուր։ Վերջապես մենք մեր համարին կվերաթարնանք Սաղմոս 143:8 Արդվանց քո ողորմությունդ լսել դուր ինձի, վասնզի քեզի հուսացա, իմ երթալու ջամփաս ցցուր ինձի, վասնզի իմանցս թեբի քեզ վերցուցի։ Հոգապետ Աստծո հետ քալեց, մինչ Մովսեսին գսունուսաներ, Մովսեսի սրդին հոգիին մեջ թրավ Աստծո խոսքը, թրոշ մեծ Աստծո խոսքը, եւ Աննա մինչ Սամուելի ցերքեն բռնած թեպի դաջար գտաներ Աստծո ջամփում մեջ քալեց։ Եկեք այսօր նույնպես մենք, սիրելի մայրեր, ըլլանք ծարայող, ըլլանք արցունք սրբող մայրեր, ըլլանք աղոթող մայրեր, մեր կյանքերը քեղեցկության ցկտին, բժշկվինք եւ փրկվինք եւ ըլլանք Աստծո հետ քալող մայրեր։ Ամեն եւ Տերը օրհնե բոլորս։